Ես բավական երկար ժամանակ հանդիպումներ չեմ ունեցել, նաև հարցազրույցներ չեմ ունեցել և ենթադրում եմ, որ կարող էր տպավորություն ստեղծվել, որ ես մի կողմ եմ քաշվել և այլևս ակտիվ քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Երևի ձևավորվել է, չէ՞ այդպիսի։ Ես ասեմ, որ ընդունում եմ, որ այդպիսի այդպիսի կարծիք կարող էր ձևավորվել, բայց ես փորձեմ ուղղակի պարզաբանել, թե ինչն է պատճառը։ Նայեք, առաջինը, դուք ապրիլ, մայիս, հունիս ամիսներին ամենօրյա ռեժիմով ձեզանից մեծ մասը համոզված եմ, շփվել եք, փողոցում եք եղել Հայաստան դաշինքի պատգամավորների հետ։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Ես ազգային ժողովում չեմ, ես մանդատից հրաժարվել եմ, բայց դաշինքի առաջնորդի, այսպես դերակատարությունից չեմ հրաժարվել, սիրելու ժողովուրդ։ Եվ երբ մշակվում էր դիմադրության շարժման ծրագիրը, հայեցեկարգը և ճանապարհային քարտեզը, մենք այդ ամենը քննարկում էինք մեր և պատգամավորների հետ և մի քիչ ավելի լայն շրջանակներում, պատմավորականից, այսպես ասենք, մի քիչ ավելի լայն շրջանակներում եւս։ Եվ սա համատեղ ծրագիր է։ Հիմա հաջորդ հարցը ես ենթադրում եմ կարող է առաջանալ, իսկ ինչու դուք հարթակում չէիք, ինչու սենց առաջնորդի սենց դրոշը ձեր ձերքին չէր։ Չէ, երևի այդպիսի հարց պետք է առաջանալ։ Փորձեմ ևս պարզաբանել, գիտեք, նաև, այսպես ասենք, առաջնորդի պարտավորությունն է ճիշտ գնահատել իրավիճակը, հետևություններ անել կուտակած փորձից, և ճիշտ քայլերով առաջ շարժվել։ Նայեք, ընտրություններից հետո մենք վերլուծեցինք ընտրությունների արդյունքների պատճառները։ Հիմա մեր գնահատականով առաջի պատճառը եղել է հետևյալը։ Բախվեցին իրար հետ արժանապատիվ խաղաղություն թեզը և խաղաղություն ամեն գնով թեզը։ Եվ արժանապատիվ խաղաղությունը մեր բնակչության մի զգալի մասին, մեր ժողովրդի մի զգալի մասին ուղղակի վախեցրեց։ Իմ կերպարը, իմ Ղարաբաղյան անցյալը, այս պատերազմում հաղթանակ գրող առաջնորդի կերպարը վախեցրեց մեր ժողովրդի մի մեծ զանգված, որ կգա ինչ-որ թասիբով կփորձի ազգային արժեքների համար պայքարել, եսա կարողա մեր գլխին ևս մեկ պատերազմ բերի։ Սա այն հիմնական գործոնն էր, որը ամբողջ այդ սոցիոլոգիան ուղղակի խառնեց։ Դուք գիտեք, ագրեսիայի հարձակման դեպքում ընդհանրապես վախը ամենից հզոր բնազդն է։ Եվ կա երեք տարբերակ արձագանքելու հարձակմանը։ Ընդհանրապես բնության մեջ առաջինը պայքարել քո կյանքի համար, երկրորդը փախնել և երրորդը ենթարկվել կամ ձևանալ, թե մահացած ես, սենց նաև կենթանական աշխարհում այդպիսի բաներ շատ կան։ Հիմա սա այսպես կոչված, ռուսերեն այդ բառը ասեմ, հայերեն դժվարանում եմ ասում, ռեպտիլն է ինստինկտ։ Սա ավելի շատ կենսաբանություն է, այլ ոչ թե հոգեբանություն, կամ հոգեբանությունը, որը բխում է մեր կենսաբանությունից, այլ իրականում սա է։ Եվ սա աշխատեց կոլեկտիվ մեր ժողովրդի այսպես պահվածքի վրա, ազդեցություն ունեցավ բավական մեծ։ Երկրորդ հանգամանքը եղել է սենց ռևանշիստներ, հին ու նոր, Ղարաբաղցի, հայաստանցի, այսպես միասին այդպիսի մի գործոն, որը սնվում էր բավական երկար ժամանակ, բավական երկար տարիներ և որոշակի հետ կտողել։ Այս երկու գործոններ։ Հիմա նայեք, մենք սկսում էինք դիմադրության շարժում և այս վերլուծությունը, այս գնահատականը ունենալով,
Որոշումը հետևյալն էր. Փորձենք այդ վախը չեզոքացնել, այսպես օրինակ իմ կերպարը առաջի գիծ չունենալու ճանապարով, և նաև չառաջացնել հների, նորերի այդ արհեստական թեզի վերակենդանացմանը. Հասկանալի էր, որ այդ թեզը պետք է շահարկվեր ամբողջությամբ. Հիմա այս երկու գործոնը չեզոքացնելու համար, այո, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի մասնակցել եմ երթերի, բայց առաջնորդի դերը այս ամբիոնում ես չեմ տարել. Եվ պետք է նաև ասենք, որ բավական լավ է ստացվել մեր մոտ, մենք ցույց ենք տվել մեր կազմակերպչական հնարավորությունները. Այո, մեր նպատակին չենք հասել վերջնական, բայց դուք տեսել եք, որ Հայաստանի պատմության մեջ իսկապես առաջին անգամ այսպիսի զանգվածներով, այսպիսի երկար կազմակերպված շարժում եղավ. Հիմա իմ բացատրությունս դա է, ես կարող եք ընդունել, կարող եք չընդունել, բայց ես կարծում եմ այս բացատրության մեջ կա իսկապես տրամաբանություն, և դա բխում է ոչ թե նրանից, որ չենք ցանկացել կամ ինչ-որ վախեցել ենք մի բանից և այլ և այլ, այլ կրկնեմ, ընտրությունների արդյունքների վերլուծությունից մտածեցինք, որ պետք է չեզոքացնել այն գործոնները, որոնք մեզ հանգարել են, և հանգարելն է այսպես կենսաբանական մակարդակի վրա նույնիսկ, ինչ ավելի շատ ենթագիտակցությունից է գալիս. Այս սա է բացատրությունը ձեր հարցին, ուրեմն ես ոչ մի տեղ չեմ գնացել, այսպես ասենք, և ուղղակի փորձենք այլ գործիքակազմով մասնակցել այս ամեն ինչին, և եթե դուք տեսնում եք Հայաստան դաշինքի ակտիվ գործնեությունը, ուրեմն համոզված եղեք, որ Հայաստան դաշինքի հետ ես եմ, և այդ հարցերը միշտ քննարկվել են, քննարկվում են և քննարկվելու են. Փորձելով եմ մոտակա ժամանակներին, փորձելով ենք վիճակ ուղղակի գնահատել. Ես չեմ ուզում ձեզ հիասթափեցնել, բայց որ մնում ենք և կամ պայքարի մեջ, և ես բացատրել եմ, թե ինչու սենց առաջի գծի վրա չէի, սենց ամբիոնի վրա չէի, ուղղակի շատ կարճ կրկնեմ, չեզոքացնելու համար այն ամենը, ինչից ինձնից մի մասը կամ վախենում էր, կամ այսպես ասենք չեր ընդունում կատեգորիկ, որովհետև կարոշչյան մեքենան բավական երկար ժամանակ ինձ այդպես էին ներկայացնում. Հիմա ես հասկանում եմ, որ ձեր հարցի ես տվել եմ կիսապատասխան, այսօր պատրաստ եմ այդպիսի կիսապատասխանը, չեմ ուզում խաբել. Այո, թեմայի մեջ եմ, պայքարի մեջ եմ, այո, առաջնորդվելու ենք պայքարը. Բայց դա լինելու է վաղ առավոտյան, այսօր սենց երեք ժամից հետո, թե մեկ շաբաթ հետո, շատ հեռու չի այդ ժամանակը, բայց սա պետք է իրավիճակի ճիշտ գնահատումից հետո. Մենք հիմա աշխատում ենք մեկ այլ ծրագրի վրա, ես ձեզ նաև պարզ ասեմ, տեսնենք, չեմ ուզում հիմա փակագծերը բացեմ. Հիմա ինչ ենք մենք անում, փորձում ենք գնահատել իրավիճակ, և արագ ենք դա անելու. Եվ եթե այդ թեզը ճիշտ է, եթե մեր ժողովուրդը այդ թմբրից զարթնել է, եթե մեր այդ վախի արձագանքը պայքարելն է դարել, այլ ոչ թե սենց ձևացնել, թե մեռած ենք, չկանք, սենց որ մի հատ էլ քացով քեզ չավելացնեն, էլ է, ուրեմն այո ճիշտ է, ուրեմն պետք է սկսենք, և սկսենք ուրիշ տեմպով, ուրիշ կարգախոսներով, և իսկապես գնանք միջևերջ, բայց ես այդ գնահատականը պետք է ունենամ։